Ցուն ճանապարհները երեքվա տեղացածյան շատ տեղեր բաց ոչ միայն Գյումրիում, բայց ճանապարհային բոլոր մեքենաները աշխատում էին։ Ես անձամբ եմ եղել երեք շրջաններում, որովհետև երեք վերադառնում էի Վրաստանից, հատիկ ճանապարհը սենց ընտրեցի, որ ամենակարճը չլինի, լինի նաև ուրիշ ճանապարհներով, և իսկապես կարող եմ հաստատել, որ բոլորը աշխատում էին արտակարգ ռեժիմով, և ձյան մաքրում էին կազմակերպում, և աղ ու ավազով մշակելը, բայց իհարկե ձյան քանակը այնքան շատ էր, որ հետևից նորից միանգամից ծածկում էր։ Լրացուցիչ տեխնիկա է անհրաժեշտ է դեպքում, քանի որ չեն բավարարել արդյունքները, սակայն ասում եք, նշում եք, որ արտակարգ ռեժիմով են աշխատում։ Լրացուցիչ տեխնիկա իհարկե հարկավոր է, միշտ այսպես արտակարգ դեպքերի համար մաքսիմալ քանակով տեխնիկան կարող են նույնիսկ երեք չանել, բայց իհարկե ըստ ինձ հարկավոր է։ Կուզենայի ձեր օգնությունն էլ ինչի վերաբերյալ, որ դուք էլ բոլոր ձեր լրատվամիջոցներով տարածեք, հիմնական պրոբլեմները առաջանում են ամառային անվադողերով երթևեկելուց։ Բոլոր այդ մեծ մեքենաները ամառային, չեմ ասում բոլորը, բայց մեծ մասը ամառային անվադողերով են, և դուրս են գալիս այդ ճանապարհներին, մի թեթև շեղվում են և ամբողջ ճանապարհը փակում։ Քանի այդպիսի դեպք ես երեք եմ տեսել իմ ճանապարհում։ Բայց եթե ձմեռայինով լինեին կանցնեին, ձմեռայինով մասին են։ Ինչպես փոսկնից ֆուրերի մասին է, և բացի ֆուրերից սովորական նույնիսկ մարդատար մեքենաները, քանի անգամ երեք ես եկել եմ, ես եմ ղեկին եղել, ես եմ վարել, և քանի մեքենա ուղակի տեսել եմ, որ հենց այդ պատճառով սահելով վիշնում էին ամառային անվադողերի պատճառով։ Դուք էլ խնդրում եմ տարածեք, որ անպայման ամառային անվադողերը փոխեն ձմեռային, որովհետև նույն վրացի գործընկերների պահանջն էր դա, որ ինչ-որ ժամանակ անցնելուց հետո պետք է համաձայնագիր ունենանք, որ միայն ձմեռային անվադողերով իրենք երթևեկեն անցնեն Վրաստանի սահմանը, որովհետև դա ամենամեծ խնդիրներից մեկն է։ Ինչու՞ վթարներ եղել են դրա հետ կապված։ Վթարներ միշտ լինում են, դա միշտ է լինում այդ վթարները, դա կախված չի միայն ձյան ժամանակ, ձմեռային և ամառային անվադողերը տարբերում են նաև ջերմաստիճանային ռեժիմերով, որը որ ասֆալտբետոն է, ծածկը կարող է ուղղակի, որ հիմա օրինակ դրանք ունենային ձմեռային անվադողեր, ինչ կարող էին անցնել այդ մասը, մեկը փակ է ճանապարհը։ Գիտեք ինչ, այն ժամանակ, որ բացվում է մասամբ, որ մարդատար ավտոմեքենաների համար, այն հատվածները, որը որ բարձանում է, հնարավոր են ուրիշ տեխնիկայի միջոցով օգնել քաշել, այդ հարցնել է բարձրացված Վրաստանում, տեխնիկական միջոցներով օգնել այդ ծանրաքաշ մեքենաներին բարձրացնել, բայց իջնելու պարագայում իրենք պետք է գոնե լինեն ձմեռային անվադողներով, որ չսահի։